Անցալ շաբաթ մեզ բոլորից անցալ շաբաթ մի շաբաթ առաջ բախտիճակվեց Հավետիքին մեկ շաբաթ տեսնել, ցավոքսացի նա կրկին կալանավորվել է, կալանավայրից հետևել հողումն է հղել մեզ բոլորից, մասնակիցներին այսօրվա, նաև բոլոր հայրենակիցներին։ Սիրելի բարեկամներ, արդեն մոտ 3 ամիս է, ինչ Հայաստանում խաբեությամբ իշխանության է տիրացած ապազգային վարչակարգը ապօրինաբար զրկել է ինձ ազատությունից և փորձում է հաշվարտար տեսնել իմ և ընտանիքիս անդամների նկատմամբ։ Իմ պաշտպանական թիմի փայլուն աշխատանքի և մեր բազմաթիվ համախոհների ջանքերի շնորհիվ վարչակարգի ռեպրեսիվ բուրգն այդ ընթացքում պարբերաբար ճաքեր է տալիս և դրա արդյունքում ինձ հաջողվեց կարճատև ազատությունը դուրս գալ։ Սակայն վարչակարգի պարագլուխը և իր անմիջական կամակատարները չէին կարող հաշվել այն գաղափարի հետ, որ Հայաստանի Հանրապետության անհատ քաղաքացին ընդունակ է ոչ միայն բաց ճակատով ընդդիմանալ նրանց, այլև օրենքի ուժով պաշտպանել ազատության իր հիմնարար իրավունքը։ Լծված անհագուրտ քինախնդրությամբ գործող վարչակարգը իր կամակատար դատարանի միջոցով օրենքի պահանջների ցինիկ ոտնահարմամբ նորից զրկեց ինձ ազատությունից, այս անգամ նույնիսկ առանց որևէ իրավական հիմնավորման կամ հաշվի առնելու այն հարյուրավոր հանրային գործիչների և հգնակավոր մտավորականների կարծիքը, որոնք պատրաստ էին երաշխավորել իմ ազատությունը։ Այս վարչակարգի գործելավոչը նոր չի, այն առանց խղճի խայթի նախկինում շրջափակել է դատարանները դատավորներին աղաբեկելու և նրանց իր կամքին ենթարկելու նպատակով։ Հակասահմանադրական ճանապարհով զավթել է սահմանադրական դատարանը, ցինիկ շանտաժի միջոցով իրեն է ենթարկել բարձրագույն դատական խորհուրդը, իրավապահ համակարգում բարձրագույն պետական պաշտոնների է նշանակել իր մոլերանտ կամակատարներին։ Այս ամենն արվել է, որպեսզի ստեղծվի մոնոլիտ ռեպրեսիվ մեքենա, և նրա միջոցով բռնաճնշումներ իրականացվեն ազգային պայքարի դուրս եկած և վարչակարգի պարտվողական ուղեգիցը չհանդուրժող քաղաքացիների և կազմակերպությունների հանդեպ։ Սակայն այսօր Հայաստանում հալածանքի են ենթարկվում ոչ միայն նրանք, այլ բանտարկված է արդարադատությունն ընդհանրապես։ Վարչակարգի տարատեսակ կամակատարները կարող են մարդ սպանել և շարունակել մնալ ազատության մեջ։ Իսկ մնացած քաղաքացիները զրկված են օրինական ճանապարհով սեփական շահերը և իրավունքները պաշտպանելու նույնիսկ տեսական հնարավորությունից։ Մենք դրան չենք արժանի։ Մենք արժանի ենք ապրել երկրում, որտեղ դատարանները անկախ են գործադիր իշխանությունից և իրական արդարադատություն են իրականացնում։ Երկրում, որտեղ մարդու ազատությունը սահմանափակվում է ծառայակ դեպքում և օրինական դատավճռով։ Երկրում, որտեղ գերիշխում է սահմանադրությունը, հարգված և աշխարհորված մարդու իրավունքները և նրանց դեմ ուղղված ցանկացած կամ այակադրություն ի վերջո պատժվում է։ Վերջապես, մենք արժանի ենք ապրելու երկրում, որտեղ բարձրագույն իշխանությունը արջուրդի չի հանում մեր բոլորի հավաքական ազգային իրավունքները և հարգում է յուրաքանչյուր քաղաքացու, կյանքի և ազատության իրավունքը։ Մենք չենք կարող այդպիսի երկիր ունենալ, եթե պարզապես սպասենք դրան, որպես դրսից տրված պարգևի։ Բոլոր այն առաջադեմ երկրները, որոնք ի վերջո կառուցել են ամուր ազգային պետություններ հենված օրենքի գերակայության վրա, դրան են հասել հասարակության գիտակից մասի հետևողական և բազմամյա պայքարի շնորհիվ։ Մենք ևս այլ ճանապարհ չունենք և պետք է պայքարենք մեր իրավունքների և ազատության համար։ Մենք այլևս չենք կարող թույլ տալ մեզ անազատ և անարդար երկրում ապրելու շքեղություն, քանզի հենց դա է, որ մեզ պարբերաբար համազգային աղետների և ողբերգությունների առաջ է կանգնեցրել։ Իսկ այսօր կարող է հանգեցնել մեր ազգային պետականության վերջնական կորստի և հայրենիքի ուծացման։ Այսօր պայքարի բազմաթիվ միջոցներ կան, և վարչակարգի ռեպրեսիվ մեքենան ամեն քայլափոխին պետք է հանդիպի կազմակերպված և գիտակից քաղաքացիների դիմադրությանը, մինչև այն սկսի տեղի տալ, հարգել նրանց իրավունքները, մինչև մեր երկրում խաղի կանոնները սկսվեն փոխվել ի օգուտ մարդու և հավաքական ազգային շահի։ Մեր պաշտպանական թիմը այսօր այդպիսի պայքար է մղում, հնդածը ստեղծելով բազմաթիվ իրավական նախադեպեր, որոնք ոչ միայն կբերեն իմ ազատության և իրավունքների վերականգմանը, այլ հիմք կհանդիսանան արդարադատության համակարգի արմատական վերականգման համար։ Ձեզնից յուրաքանչյուրը այսօր ընտրություն ունի՝ սպասել, մինչև այս վարչակարգը իր հակազգային անօրեն գործելավոչով կտակի ձեր դուրը և կհոտնարարի ձեր կոնկրետ իրավունքները, կամ չսպասել դրան, միավորվել այլ համախոհների հետ, ձևակերպել այն հստակ նպատակները, որոնք դուք կուզեիք հասնել, և միասնապար պայքարել մեր անհատական և հավաքական ազգային իրավունքների համար։ Իրավունքը և արդարադատությունը ծնվել են Աստծուց, սակայն չարը մշտապես փորձել է այն խաթարել։
Մենք պետք է հավատանք մեր աստվածային կոչմանը եւ հավաքական ուժին։ Այդ դեպքում մեր հերոսական պայքարով կկարողանանք վերականգնել յուրաքանչյուրիս համար դարձնել այն աստվածային յուրաքանչյուրիս համար իրական դարձնել այդ աստվածային պարգևները։ Աստված զորավի յուրաքանչյուրիդ եւ մեր բոլորի պայքարող տեսակին։ Շնորհակալություն։